Բարև ձեզ։ Այսօր անդրադառնում ենք վերջին ժամանակներս հասարակության շրջանում բավականին հաճախ քննարկվող վարկավորման տոկոսադրույքներին։ Բանկերը եւ արկային կազմակերպությունները շահույթ հետապնդող ֆինանսական միջնորդ կազմակերպություններ են սպառողների համար։ Մասնավորապես բանկերը դրամական միջոցներ են ներգրավում ավանների տեսքով եւ ձևավորված միջոցների հաշվին տրամադրում են վարկեր։ Ի տարբերություն բանկերի, վարկային կազմակերպությունները չեն կարող ավաններ ներգրավել եւ դրամական միջոցներ են ներգրավում այլ աղբյուրներից։ Ստացված միջոցների դիմաց նրանք վճարում են որոշակի տոկոսադրույք, իսկ ձևավորած գումարները վարկերի տեսքով տեղաբաշխում են ավելի բարձր տոկոսադրույքով։ Վարկի տոկոսադրույքն այն գինն է, որը վճարում է վարկ վերցնողը, այսպես ասած, ուրիշի դրամական միջոցները որոշակի ժամանակահատվածով օգտագործելու համար։ Բանկերի եւ արկային կազմակերպությունների կողմից սահմանված այն տոկոսադրույքը, որի հիման վրա հաշվարկվում է վարկի տոկոսավճարների մեծությունը, կոչվում է վարկի տարեկան անվանական տոկոսադրույք։ Ասվածը պարզաբան է կոնկրետ օրինակի վրա։ Օրինակ, բանկերից մեկը, որին դիմում է սպառողը, համաձայնվում է տրամադրել 100 000 դրամ վարկ 1 տարի ժամկետով տարեկան 21% տոկոսադրույքով, 500 դրամ դիմումի վճարով։ Մեկ այլ բանկ պատրաստ է տրամադրել նույն գումարի վարկը 18% տարեկան տոկոսադրույքով, սակայն վարկի տրամադրման եւ սպասարկման համար պահանջվում է 5000 դրամ վճար։ Այս օրինակում 21% եւ 18% տարեկան անվանական տոկոսադրույքներն են։ Թվում է, թե 18%-ով տրամադրվող վարկի ընտրությունն առավել խելամիտ է, հաշվի առնելով վերջինիս ցածր տոկոսադրույքը։ Սակայն այստեղ պետք է ուշադրություն դարձնել նաև այլ վճարներին, որոնք ներառված չեն վարկի անվանական տոկոսադրույքի մեջ։ Տարեկան անվանական տոկոսադրույքն ամբողջովին չի արտացոլում վարկի իրական գինը, հաշվի առնելով տվյալ վարկի հետ կապված այլ ծախսումները, տվյալ օրինակում 500 դրամը և 5000 դրամը։ Հետևաբար, այն նաև թույլ չի տալիս իրականացնել առաջարկվող վարկերի լիարժեք համեմատում։ Այն ցուցանիշը, որը ցույց է տալիս վարկի իրական գինը, հաշվի առնելով տոկոսավճարների վճարման հաճախականությունը եւ վարկի հետ կապված բոլոր ծախսերը, կոչվում է վարկի տարեկան փաստացի տոկոսադրույք։ Այսինքն, այն ցույց է տալիս, թե ինչ տոկոսադրույքով կտրամադրվեր վարկը, եթե տոկոսադրույքի հաշվարկման մեջ ներառվեին նաև վարկի տրամադրման եւ սպասարկման գծով բոլոր պարտադիր վճարները, ինչպես նաև հաշվի առնելով տոկոսավճարների կատարման հաջողակամությունը։ Վարկի տրամադրման եւ սպասարկման գծով պարտադիր վճարները կարող են ներառել վարկային հայտի ուսումնասիրության, սպասարկման, գրավի գնահատման, կանխիկացման, նոտարական վավերացման եւ այլ վճարները։ Արդյունքում, եթե վեր է նշված օրինակում 18% անվանական տոկոսադրույքով վարկատեսակի համար հաշվարկենք տարեկան փաստացի տոկոսադրույքը, հաշվի առնելով վարկի տրամադրման եւ սպասարկման համար պահանջվող 5000 դրամ վճարը, ապա տարեկան փաստացի տոկոսադրույքը կկազմի 31.8%, որը իրականում ավելի թանկ է, քան 21% անվանական տոկոսադրույքով վարկատեսակը, որի տարեկան փաստացի տոկոսադրույքը 24.3% է։ Հայաստանի Հանրապետության Կենտրոնական Բանկը, որպես ֆինանսական համակարգի մեգակարգավորող, սահմանում է բանկային տոկոսի հաշվարկային դրույք, ներկայումս 12%, որի կրկնապատիկից չի կարող գերազանցել վարկի անվանական տոկոսադրույքը։ Հետևաբար, վերջինս չի կարող գերազանցել 24%-ից։ Բացի այդ, օրենքի համաձայն Հայաստանի Հանրապետության բանկերն ու վարկային կազմակերպությունները սպառողական վարկերի պայմանագրերում անվանական տոկոսադրույքից բացի հրապարակում են նաև տարեկան փաստացի տոկոսադրույքները։ Ուստի վարկ վերցնելիս ուշադրություն դարձրեք տարեկան փաստացի տոկոսադրույքին, առաջարկող վարկերը համեմատելու և ճիշտ որոշում կայացնելու համար։ Այս մասին ավելի մանրամասն կարդալու, ինչպես նաև տարեկան փաստացի տոկոսադրույքը հաշվարկելու համար կարող եք օգտվել abcfinance.am կայքում առկա հաշվիչներից և ֆինանսական օգնական գործիքից, որը հնարավորությունն է տալիս շուկայում առկա վարկատեսակների գծով տեսնել տարեկան փաստացի տոկոսադրույքները և համեմատել դրանք ու կայացնել արդյունավետ որոշում։ Մեկ այլ ուշագրավ փաստ ևս, վերջերս Հայաստանի Հանրապետության գործադիրը հավանություն է տվել Եվրասիական տնտեսական միության մաքսային օրենսգրքի մասին պայմանագրի նախագծին։ Օրենսգիրքը նախատեսում է կարգավորել Եվրասիական տնտեսական միության անդամ պետություններ երրորդ Եվրասիական տնտեսական միության անդամ չհանդիսացող պետություններից ապրանքների ներմուծման և նշված պետություններ ապրանքների արտահանման հետ կապված մաքսային գրեթե բոլոր իրավահարաբերությունները։ Օրենսգրքում, որպես հիմնական սկզբունք, նշված է, որ
ԱԱԿՍ-ային հայտարարագումն իրականացվում է էլեկտրոնային ձևով։ Նախատեսվում է կրճատրել ապրանքների բաց թողման ժամկետները։ Մասնավորապես, սահմանված բոլոր փաստաթղթերի ներկայացման պարագայում ապրանքների բաց թողումը կատարվում է ՄԱԿՍ-ային մարմինների կողմից ՄԱԿՍ-ային հայտարարագիրը գրանցելու 4 ժամվա ընթացքում։ Ներկայումս սահմանված է ՄԱԿՍ-ային հայտարարագիրը գրանցումից հետո 1 աշխատանքային օր։ Ներկայումս գործող ՄԱԿՍ-ային միության ՄԱԿՍ-ային օրենսգրքով նախատեսված 2 ամիս ժամանակավոր պահպանության ժամկետ եւ 2 ամիս երկարաձգման հնարավորությամբ եւ օրենսգրքով վարչարարական գործընթացների պարզեցման նպատակով նախատեսվում է սահմանել միանգամից 4 ամիս ժամկետ առանց երկարաձգման հնարավորությունների։ Հստակեցվել են ապրանքների ՄԱԿՍ-ային ընթացակարգերով ձևակերպման պայմանները, ներմուծման ՄԱԿՍ-ատուրքերի, հարկերի վճարման գծով պարտավորությունների առաջացման, դադարեցման եւ կատարման նարնջվող դրույթները։ Նոր օրենսգրքով սահմանվել են նաեւ ազատ ՄԱԿՍ-ային գոտի, ազատ պահեստ եւ հատուկ ՄԱԿՍ-ային ընթացակարգերը։ Կառավարությունը փոփոխություններ եւ լրացումներ է կատարել նախկինում ընդունված որոշումներից մեկում։ Առաջարկում է ավելացված արժեքի հարկ վճարողներից ձեռք բերված ապրանքների համար օտարերկրյա անձանց կողմից Հայաստանի Հանրապետության տարածքում վճարված ավելացված արժեքի հարկի գումարները հետ ստանալու համար ձեռք բերված ապրանքների արժեքի ներառյալ ավելացված արժեքի հարկը ներկայիս 100 000 դրամի շեմն իջեցնել 50 000 դրամ։ Միաժամանակ հստակեցվում են ԱԱՀ-ի վերադարձի հարկային հաշվի անբավեր ճանաչելու փոխարեն ԱԱՀ-ի վերադարձի հարկային հաշվի չեղյալ ճանաչելու, ԱԱՀ-ի գումարների հետ ստանալու համար օթանավի անձնակազմի կողմից նստեցման կտրոնի փոխարեն անձնակազմի վերաբերյալ հայտարարագրի ներկայացման, ինչպես նաև ԱԱՀ-ի վերադարձման հաշվում օտարերկրյա անձի անվան, ազգանվան տարածխաներով լրացման դեպքում ԱԱՀ-ի վերադարձման հետ կապված հարցերը։ Այսօր այսքանը, ստեցություն։